Ողջույն սիրելի աշակերտներ։ Ովքեր են սիրում դոմինո խաղալ, կամ ավելի ճիշտ ովքեր են փորձել դոմինոյի քարերը կանգնեցնել այնպես, որ հարվածելով առաջին քարին հետևեն թե մյուս դոմինոյի քարերը ինչպես են ընկնում։ Ինչ է պետք, որ դոմինոյի այս սկզբունքը աշխատի, այն ինչու՞մ է կայանում դոմինոյի էֆեկտը։ Երբ որ մենք հարվածում ենք առաջի քարին, քարը ընկնելով կպնում է երկրորդին, երկրորդը ընկնելով կպնում է երրորդին, եւ այդպես շարունակ շղթայական ռեակցիայով մի քար ընկնում է մյուսի հետևից։ Ինչ է պետք, որպեսզի այս սկզբունքը աշխատի։ Մեզ պետք է, որ հարվածենք առաջի քարին եւ նա ընկնի։ Մեզ պետք է, որ բոլոր քարերը դասավորված լինեն այնպիսի օրինաչափությամբ, որ երբ որ հարվածում ենք մի քարին, հարվածում ենք առաջի քարին, նա կպնելով երկրորդին, երկրորդը առաջացնի նաեւ երրորդի ընկնելը եւ այդպես շարունակ ընկնեն դոմինոյի բոլոր քարերը։ Իտեպ շատերի համար աշխարհում սա լուրջ զբաղմունք է, աշխարհում կան ռեկորդակիներ, տարվա մեջ լինում է դոմինոյի օր։ Բայց ինչու եմ ես ձեզ այս մասին պատմում հանրահաշվի դասին, որովհետև մենք այսօր ուսումնասիրելու ենք ապացույցի մի մեթոդ, որի աշխատելու սկզբունքը նման է դոմինոյի էֆեկտին։ Մենք այսօր սովորելու ենք մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդը եւ իհարկե լուծելու ենք խնդիրներ, վարժություններ։ Թվաբանության մեջ, հանրահաշվի մեջ, երկրաչափության մեջ եւ առհասարակ մաթեմատիկայի բազմաթիվ բնագավառներում անդրաժեշտ է լինում ապացուցել, որ ինչ որ պահ են պնդում, որը կախված է այն բնական փոփոխականի ճշմարիտ է, այնի բոլոր արժեքների համար։ Հենց այդպիսի դեպքերում է, որ մեզ օգնության է հասնում մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդը։ Տեսնենք, թե ինչու է կայանում մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդի էությունը, սկզբունքը։ Պ-ն պնդումը ճշմարիտ է բոլոր բնական էների համար, եթե տեղի ունեն հետեւյալ երկու պայմանները։ Առաջին, n-ը հավասար է 1 դեպքում p-n պնդումը ճշմարիտ է։ Երկրորդ, p-n պնդումը ճշմարիտ է n-ը հավասար է k դեպքում։ Ենթադրությունից հետևում է, որ p-n պնդումը ճշմարիտ է n-ը հավասար է k+1 դեպքում, որտեղ կան կամայական բնական թիվ է։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի քայլեր պետք է կատարենք, որպեսզի մենք կարողանանք օգտվել մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդից։ Առաջի քայլով ապացուցենք, որ p-1 պնդումը ճշմարիտ է։ Սա կոչվում է ինդուկցիայի հենք կամ հենքային քայլ կամ ինդուկցիայի բազիս։ Եթե մենք համեմատենք իմ բերած զուգահեռ օրինակի հետ, հա, զուգահեռ իրականության օրինակի հետ դոմինոյի էֆեկտի հետ կապված, համեմատենք, որ p-1 պնդումի ապացուցումը, որ այն ճշմարիտ է, դա ոնց որ նույնն է լինի, որ մենք տեսնում ենք, որ առաջի քարին դոմինոյի հարվածում ենք եւ նա ընկնում է։ Երկրորդ քայլով ենթադրենք, որ ճշմարիտ է պեկա պնդումը։ Ինդուկցիոն ենթադրություն է սա կոչվում կամ ինդուկցիոն հիպոթեզ։ Սա եթե համեմատենք դոմինոյի էֆեկտի հետ, ոնց որ մենք ենթադրում ենք, որ կա երրորդ քայլը դոմինոյի եւս ընկնելու է։ Եվ երրորդ քայլով պետք է ապացուցենք, որ այդ դեպքում ճշմարիտ է պեկա պլյուս 1 պնդումը։ Սա կոչվում է ինդուկցիոն քայլ։ Ապացուցենք, որ հավասարությունը ճշմարիտ է կամայական բնական n-ի դեպքում։ 1-ի քառակուսի գումարած 2-ի քառակուսի գումարած 3-ի քառակուսի գումարած եւ այլն գումարած n-ի քառակուսի հավասար է n անգամ n+1 անգամ 2n+1 հարաբերած 6-ի։ Ապացուցենք այս պնդումը օգտվելով մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդից։ Առաջի գործողությամբ ապացուցենք, որ պնդումը n-ի հնարավոր ամենափոքր արժեքի, այսինքն n-ը հավասար է 1-ի դեպքում ճշմարիտ է։ Կունենանք n-ի փոխադրեն, տեղադրենք 1։ Կունենանք 1-ի քառակուսին հավասար է 1 անգամ 1-ին գումարած 1 անգամ 2 անգամ 1 գումարած 1 հարաբերած 6-ի։ Իսկապես հավասար է լինում 1-ի, այսինքն 1-ը հավասար է լինում 1-ի։ Հետևաբար ասում ենք, որ ինդուկցիայի բազիսը ապահոված է կամ ինդուկցիայի հենքը բավարարված է։ Երկրորդ գործողությամբ մենք ենթադրում ենք, որ մեզ տրված բանաձևը, հա, պնդումը ճշմարիտ է n-ը հավասար է k դեպքում, որտեղ կան մեծ է 1-ից։ Եվ n-ի փոխարեն տեղադրում ենք k։ Գրում ենք 1-ի քառակուսի գումարած 2-ի քառակուսի գումարած 3-ի քառակուսի գումարած եւ այլն գումարած k քառակուսին հավասար է լինում k անգամ k + 1 անգամ 2 k գումարած 1 հարաբերած 6-ի։ Սա մենք անվանում ենք ինդուկցիոն ենթադրություն կամ հիպոթեզ։ Այս քայլը երրորդ քայլով
մենք պետք է ապացուցենք, որ մեզ տրված պնդումը ճշմարիտ է n հավասար է աշտեն k + 1 դեպքում. Սա հենց ինդուկցիոն քայլն է, այսինքն 1-ի քառակուսի գումարած 2-ի քառակուսի գումարած եւ այլն գումարած k քառակուսի գումարած k + 1 քառակուսի հավասար է լինում k + 1 անգամ k + 1 + 1 հասմա պատկած 2 անգամ k + 1 + 1 6-րդ Որպեսզի մենք ապացուցենք, օգտվենք ինդուկցիայի արտենիս ինդուկցիոն հիպոթեզից օգտվենք։ Գրենք 1-ի քառակուսի գումարած 2-ի քառակուսի գումարած եւ այլն գումարած k քառակուսի գումարած k + 1 քառակուսին հավասար է։ Մենք արդեն գիտենք, որ 1 գումարած 2-ի քառակուսի գումարած 3-ի քառակուսի գումարած k քառակուսին հավասար է հետևյալ առնչությանը։ Հետևաբար մենք կարող ենք գրել 1 քառակուսի գումարած 2-ի քառակուսի գումարած k քառակուսը փոխարեն հետևյալը։ Այսինքն կլինի k անգամ k + 1 անգամ 2k + 1 հարաբերած 6-ի գումարած k + 1-ի քառակուսի հավասար է։ Բերենք ընդհանուր հայտարարի, կատարենք խմբավորում անդամների եւ մենք կստանանք k + 1 անգամ 2k քառակուսի գումարած 7k գումարած 6։ Մենք տեսնում ենք, որ այստեղ ստացել ենք 2k քառակուսի գումարած 7k գումարած 6 եռանդամը։ Մենք այն կարող ենք վերլուծել աշտադրիչների, որպեսզի կարողանանք համեր ձևափոխությունները շարունակել։ 2k քառակուսի գումարած 7k գումարած 6-ը հավասար է 0-ի։ Դիսկրիմինանտը նրա հավասար է լինում b քառակուսի մինուս 4ac, հավասար է տեղադրելով b-ի արժեքը 7, a-ի արժեքը 2, c-ի արժեքը 6, մենք ստանում ենք, որ այն հավասար է 1-ի։ K 1-ը հավասար է լինում մինուս b գումարած արմատ d բաժանած 2a-ի, տեղադրելով թվային արժեքները մենք ստանում ենք, որ այն հավասար է լինում 3 երկրորդի, եւ k2-ը հավասար է մինուս b մինուս արմատ d բաժանած 2a-ի, տեղադրելով թվային արժեքները b-ի փոխարեն 7, արմատ d-ի փոխարեն 1, a-ի փոխարեն 2, մենք ստանում ենք, որ այն հավասար է լինում մինուս 2-ի։ Քառակուսային եռանդամը, որպեսզի վերլուծենք արտադրիչների, մենք ունենում ենք հետևյալը, որ 2k քառակուսի գումարած 7k գումարած 6-ը հավասար է a անգամ, այսինքն 2 անգամ k գումարած 3 երկրորդ բազմապատկած k գումարած 2 հավասար է։ Առաջի փակագիծը բազմապատկենք 2-ով, մենք ունենանք 2k գումարած 3 անգամ k + 2։ Հիմա քառակուսային եռանդամի այսպիսի վերլուծությունը տեղադրենք մեր պնդման ապացույցի գործողությունների մեջ։ Հավասար է։
Այսպես առանձնացնեմ մեր գրատախտակը։ Հավասար է։ Ինչպես ասացի, քառակուսային երանդամի վերլուծումը արտադրիչների, հա, ստացված առնչությունը տեղադրում ենք, կունենանք K plus 1 անգամ, K plus 2 անգամ, 2K plus 3, 6-րդ, սա էլ համասար է լինում, ներկայացնենք հետևյալ տեսքով, K plus 1 անգամ, K plus 2-ը ներկայացնենք որպես K plus 1 անգամ գումարած մենք, այսպես ենք անում, որպեսի մեր K plus 1-րդ անդամի, հա, տեղադրում առնչության մեջ ավելի նկատելի լինի։ 2K plus 3-ն ներկայացնենք հետևյալ կերպ, 2 անգամ, K plus 1, plus 1, 6-րդ։ Մենք ապացուցեցինք, որ ճշմարիտ է նաև n-ը հավասար է K plus 1 դեպքում, մեր պնդումը։ Եվ հետևաբար, 4-րդ քայլով մենք եզրակացնում ենք, որ հավասարությունը ճշմարիտ է կամայական բնական n-ի դեպքում։ Ապացուցել անհավասարությունը 1-ից մեծ բնական թվերի համար։ 1-ի հարաբերությունը n plus 1-րդ գումարած 1-ի հարաբերությունը n plus 2 գումարած եւ այլն գումարած 1-ի հարաբերությունը 2n մեծ է 13-24-ից, որտեղ n-ը մեծ է 1-ից։ Մենք կարող ենք մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդից օգտվել ոչ միայն հավասարություններ, այլ նաև անհավասարություններ ապացուցելու համար։ Օգտվում ենք մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդի քայլերից։ Առաջի քայլով ապացուցենք, որ պնդումը n-ի հնարավոր ամենափոքր արժեքի դեպքում ճշմարիտ է։ Տվյալ դեպքում n-ի ամենափոքր արժեքը լինում է n-ը հավասար է 2։ Տեղադրենք 1/3 գումարած 1/4 մեծ է 13-24-ից։ Բերենք ընդհանուր հայտարի, հա, գումարենք կոտորակները, կլինի 7/12 մեծ է 13-24-ից, որպեսզի կարողանանք համեմատել կոտորակները, 7/12 կոտորակը բերենք 24 հայտարարի, ապա կունենանք, որ 14/24-ը մեծ է 13-24-ից։ Իսկապես, n-ը հավասար է 2 դեպքում պնդումը ճշմարիտ է, այսինքն կարող ենք ասել, որ ինդուկցիայի բազիսը ապահովված է կամ ինդուկցիայի հենքը բավարարված է։ Երկրորդ գործողությամբ մենք ենթադրենք, որ կամայական n-ը հավասար է k դեպքում, որտեղ k-ն մեծ է 2-ից, պնդումը ճշմարիտ է, այսինքն տրված անհավասարումը ճշմարիտ է։ Կունենանք n-ի փոխարեն տեղադրենք k-ը, 1-ի հարաբերությունը k plus 1 գումարած 1-ի հարաբերությունը k plus 2 գումարած եւ այլն գումարած 1-ի հարաբերությունը 2 կան մեծ է 13-24-ից։ Սա, ինչպես ասել են, կոչվում է ինդուկցիոն ենթադրություն կամ ինդուկցիոն հիպոթեզ։ Երրորդ գործողությամբ մենք պետք է ապացուցենք, որ տրված անհավասարումը ճշմարիտ է n-ը հավասար է k plus 1 դեպքում։ Եթե մեր սկզբնական անհավասարման գրառման մեջ միջև 1-ի հարաբերությունը 2n անդամի նախորդող անդամները գրառենք, դա մեզ պետք է գալու։ Գրառենք, ապա մենք կունենանք 1-ի հարաբերությունը n plus 1 գումարած 1-ի հարաբերությունը n plus 2 գումարած եւ այլն գումարած 1-ի հարաբերությունը 2n minus 2 գումարած, գրում ենք, հա, 1-ի հարաբերությունը 2n անդամի նախորդող անդամները, 1-ի հարաբերությունը 2n minus 1 գումարած 1-ի հարաբերությունը 2n մեծ է 13-24-ից։ Ապա այստեղ արդեն n-ի փոխարեն տեղադրենք k plus 1, հա, պետք է ապացուցենք, որ k plus 1-րդ դեպքում եւս այս անհավասարումը ճշմարիտ է։ Ապա կունենանք 1-ի հարաբերությունը k plus 2 գումարած 1-ի հարաբերությունը k plus 3
Գումարած եւ այլն, գումարած 1-ի հարաբերությունը 2 կա, գումարած 1-ի հարաբերությունը 2 կա + 1, գումարած 1-ի հարաբերությունը 2 անգամ կա + 1, մեծ է 13/24-ից. Գնահատենք այս անհավասարման ծախ masa. Գրենք. 1-ի հարաբերությունը k + 2 գումարած 1-ի հարաբերությունը k + 3 գումարած եւ այլն գումարած 1-ի հարաբերությունը 2 k գումարած 1-ի հարաբերությունը 2 k + 1 գումարած 1-ի հարաբերությունը 2 անգամ k + 1-ը հավասար է։ Այս արտահայտությանը գումարենք եւ հանենք 1-ի հարաբերությունը k + 1։ Ապա կունենանք k + 1 սա գումարած 1-ի հարաբերությունը k + 1-ն էր։ Գումարած գրենք 1-ի հարաբերությունը k + 2 գումարած 1-ի հարաբերությունը k + 3 գումարած եւ այլն 1-ի հարաբերությունը 2 կա գումարած խմբավորում կատարենք նաեւ զուգահեռ այստեղ 1-ի հարաբերությունը 2 կա գումարած 1 գումարած 1-ի հարաբերությունը 2 անգամ k + 1 հանած, սա արդեն հանած 1-ի հարաբերությունը k + 1-ն է։ Փակագիծը փակ։ Հավասար է։ Գրենք 1-ի հարաբերությունը k + 1 գումարած։ Շարունակում ենք, հա, գործողությունները։ 1-ի հարաբերությունը k + 2 գումարած։ 1-ի հարաբերությունը k + 3 գումարած եւ այլն գումարած 1-ի հարաբերությունը 2 կա գումարած ուրեմն այսքան հատվածը բերենք ընդհանուր հայտարարի ապա կատարելով բերելով հայտարարի ընդհանուր հայտարարի կատարելով գործողություններ խմբավորումներ մենք ունենանք գումարած 1/3 անգամ 1-ի հարաբերությունը 2 k + 1 անգամ k + 1 Այժմ կնահատենք այնինչ մենք ստացել ենք։ Ուրեմն, սիրելի աշակերտներ, այսքան հատվածը ըստ մեր կատարած ինդուկցիոն ենթադրության ըստ հիպոթեզի սա իրենից ներկայացնում, ուրեմն մենք կարող ենք ասել, որ այսքան հատվածը ըստ մեր ունեցած տվյալների արդեն իսկ ինքը մեծ է 13/24-ից։ Իսկ այսքան հատվածը քանի որ կան գամայական բնական թիվ է, ապա այն մեծ է 0-ից դրական է։ Հետևաբար կարող ենք ասել, որ մեր ամբողջակ աշտահայտությունը, այնինչ որ ուզում էինք ապացուցել, ինքը հենց մեծ է 13/24-ից։ Այսինքն մենք ապացուցեցինք, որ n-ը հավասար է k + 1 դեպքում, 1-ի հարաբերությունը k + 2 գումարած 1-ի հարաբերությունը k + 3 գումարած եւ այլն գումարած 1-ի հարաբերությունը 2 անգամ k + 1-ը մեծ է 13/24-ից։ Հետևաբար այստեղից եզրակացնում ենք 4-րդ քայլով, որ անհավասարումը ճշմարիտ է կամայական n-ը մեծ 1 բնական թվերի համար։ Ապացուցենք օգտվելով մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդից։ Առաջի գործողությամբ ապացուցենք պնդումը n-ի հնարավոր ամենափոքր արժեքի դեպքում։ Տվյալ դեպքում այսինքն n-ը հավասար է 2 դեպքում։ Տեղադրենք n-ի փոխարեն 2-ս։ Կունենանք 7-ի քառակուսի գումարած 8-ի
2 անգամ 2 մինուս 3 աստիճանը հավասար է, կատարելով հաշվումներ մենք տեսնում ենք, որ այն հավասար է 57-ի։ Դե, քանի որ 57-ը հավասար է 19 անգամ 3, հետևաբար 57-ը բաժանվում է 19-ի, այսինքն n-ը հավասար է 2 դեպքում, բնդումը ճշմարիտ է, ինդուկցիայի բազիսը ապահովված է։ Երկրորդ գործողությամբ ենթադրենք, որ պնդումը ճշմարիտ է, n-ը հավասար է k դեպքում, որտեղ կան մեծ է 2-ից։ N-ի փոխարեն տեղադրենք k։ Կունենանք 7-ի k աստիճան գումարած 8-ի 2k minus 3 աստիճան բաժանվում է 19-ի։ Սա ինդուկցիոն հիպոթեզն է։ Երրորդ գործողությամբ ապացուցենք, որ պնդումը ճշմարիտ է, n-ը հավասար է k + 1 դեպքում։ N-ի փոխարեն տեղադրենք k + 1, կունենանք 7-ի k + 1/3 աստիճան գումարած 8-ի 2 անգամ k + 1 minus 3 աստիճան, ցույց տանք, որ այն բաժանվում է 19-ի։ Սա ինդուկցիոն քայլն է։ Սկսենք ապացուցել. 7-ի k + 1 աստիճան գումարած 8-ի 2 անգամ k + 1 minus 3 հավասար է 7-ի k + 1/3 աստիճանը ներկայացնենք որպես 7 անգամ 7-ի k աստիճան գումարած 8-ի աստիճանի մեջ, հա, բացենք փակակցերը, կլինի 8-ի 2 k + 2 minus 3 աստիճան հավասար է, գրենք 7 անգամ 7-ի k աստիճան գումարած 8-ի 2 k minus 3-ը խմբավորենք իրար հետ անգամ 8-ի քառակուսի հավասար է։ Հավասար է 7 անգամ 7-ի k աստիճան գումարած 8-ի 2 k minus 3 աստիճան անգամ 8-ի քառակուսը փոխարեն գրենք 64 հավասար է։ Շարունակենք կատարել գործողություններ։ 7 անգամ 7-ի k աստիճանը կրկին գրում ենք գումարած 8-ի 2 k minus 3 աստիճան, հիմա այստեղ 64-ի փոխարեն գրում ենք 7-ին գումարած 57 հավասար է։ 7 անգամ 7-ի k աստիճան գումարած, բացենք փակակցերը, 8-ի 2 k minus 3 աստիճան անգամ 7 գումարած 8-ի 2 k minus 3 աստիճան անգամ 57 հավասար է։ Այսքան հատվածից հիմա 7-ը հանենք ընդհանուր, հավասար է կլինի 7-ը, որ հանենք ընդհանուր, կունենանք 7-ի k աստիճան գումարած 8-ի 2 k minus 3 աստիճան գումարած 8-ի 2 k minus 3 անգամ 57 Ինչպես տեսնում եք, սիրելի աշակերտներ, ուրեմն 7-ի k աստիճան գումարած 8-ի 2 k minus 3 աստիճանը արդեն ըստ մեր պայմանի նա բաժանվում է 19-ի։ Այսինքն, այսքանը բաժանվում է 19-ի։ Դե 8-ի 2 k minus 3 աստիճանի արտադրիչը 57-ը եւս բաժանվում է 19-ի։ Հետևաբար մեր այս ամբողջ արտահայտությունը բաժանվում է 19-ի։
Այսինքն n հավասար է k + 1 դեպքում մենք ավաբացուցեցինք եւս որ մեր պնդումը բաժանվում է 19-ի։ Հետևաբար 4-րդ քայլով կատարում ենք եզրակացություն, որ n-ը մեծ կամ հավասար է 2 դեպքում 7-ի n աստիճան գումարած 8-ի 2n - 3 աստիճանը բաժանվում է 19-ի։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, մենք այսօր սովորեցինք մաթեմատիկական ինդուկցիայի մեթոդը, լուծեցինք գործնական առաջադրանքներ, մաղթում եմ ձեզ ուսման մեջ հաջողություն, միշտ նոր հանդիպում։